it's your birthday. Happy birthday. It's a great day. That's what we say. Happy birthday to you. Ինեմ անկեղ, շատ բարձր տրամադրություն ունենք, նշում ենք կարդիոլար բժշկական կենտրոնի 1 տարին, ինձ համար միշտ հաճելի է խոսել նպատակների մասին դրանց կատարվելուց հետո։ Երբ 1 տարի առաջ դրված էր այս նպատակը, ստեղծել մի կենտրոն, որտեղ մեր պացիենտները կգան սիրով, բավարարված կլինեն, առողջացած կվերադառնան, վախենում էինք բարձրաձայնել այդ մասին, բայց այսօր կարող եմ ուրախությամբ ասել, որ մենք ունենք այսօր այդ կենտրոնը, ուր մեր պացիենտները գալիս են սիրով, ուրախությամբ, վերադառնում են ապաքինված, ինչը կարծում եմ յուրաքանչյուր բժշկի, յուրաքանչյուր մասնագետի համար լավագույն երախտիքն է հիվանդների դրական խոսքը, հիվանդների բարձր կողմնակությունը։ Ցանկացած գործի կայացման հարցում մեկ անձը ոչինչ անել չի կարող, պետք է թիմ, միշտ պետք են աջակիցներ։ Ես շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր իմ կողքին էին այս ամբողջ ընթացքում, շնորհակալ եմ իմ ընտանիքին, իմ ամուսնուն, իմ գործընկերներին։ Я хочу от души поздравить эту симпатичную, красивую девочку нашу Арелик Ашотовну. Я с ней познакомилась, когда она была на первом курсе клинической ординатуры. Вот то, что я сейчас вам расскажу, будет немножко эмоционально, но кардиолог со стажем, я пришла именно учить армянскую речь, так как Армения перешла на армянский, надо было писать ответы кардиограммы на армянском. Я пришла именно научиться. И вот эти молодые дети как раз на первом курсе изучали КГ и помогали мне вот русский перевод на армянский. 6 человек было в группе, они дрались за ответ. Педагог давал вопрос, они дрались, вырывали друг у друга ленты ЭКГ, кто ответит. Я была в таком приятном вот изумлении. В конце, когда 6 недель я с ними вот так провела, я сказала, дети, я так спокойна, что вот сейчас я знаю, что если я повзрослею, у меня не будет эмоциональных, физических или умственных способностей заниматься делом, я знаю, куда я приведу своего мужа, куда я приведу своих родных, кому я приведу своих близких мне людей. Одна из них была вот Арелик. И знаете что, на самом деле прошло всего 8-9 лет, и я вижу, как только они растут, не только она. Там были другие, которые уже занимаются кардиохирургией. Я счастлива, что у нас такое поколение. И я счастлива, что они вот так самостоятельно открывают свои центры, где больные получают очень не только грамотный, да еще такой качественный, на высоком уровне совет, помощь. Я хочу, чтобы только процветало у них все, чтобы у этих молодых все впереди сложилось так, как полагается. Մեկ տարի է կարդիոլար բժշկական կազմակերպության հետ համագործակցում եմ։ Շնորհակալ եմ իրենց ձեղչային համակարգից, որ պարբերաբար կազմակերպել է և հիվանդները կարողացել են ստանալ բարձրորակ և մաչերի բժշկական օգնություն։ Հիվանդները շատ գոհ են եղել իրենց սպասարկումից։ Բեղուն աշխատանք եմ ցանկանում իրենց։ Ցանկանում եմ նորանոր հաջողություններ և բարգավաճում իրենց բոլոր։ Ես սիրում եմ լավ ծառայություն մատուցել, ես սիրում եմ լավ սպասարկել, բայց միևնույն ժամանակ մի քիչ պահանջկոտ եմ նաև բոլորի հանդեպ, և ես ուրախ եմ շնորհակալ, որ այսօր այն մարդիկ, ովքեր աշխատում են ինձ հետ, կարողանում են բավարարել այն բոլոր պահանջներին, որոնք որ դրված են իրենց առջև։ Ուզենամ, որ տարիների ընթացքում, յուրաքանչյուր հաջորդ տարին նշելու ընթացքում մի նոր ձեռքբերման մասին կարողանանք խոսել։ Շնորհակալ եմ իմ հիվաններին, նրանց յուրաքանչյուր խոսքը երախտագիտության, յուրաքանչյուր բառը բժշկի, յուրաքանչյուր մասնագետի համար նոր շունչ, նոր աշխատելու ուժ ու եռանդ է տալիս։